Zara canım. Դե որ սեց ստացվեց, բաժանում ենք, դե մի կյանքա ոչ ինչ ես կարողանալ։ Ես մի խնդրանք ունեմ ու խնդրում եմ, որ անկեղծորեն պատասխանես հարցիս։ Ու այդ հարցը միշտ ինձ տանջել է ու մտահոգել, այ մեր երեխաները, բոլորին էլ շատ սիրում։ Բայց Զարա միշտ մտածել եմ, այդ բոլորն էլ ինձ նման են, մեր երեխեքն են, բայց այն մեկը մի քիչ կասկածանքի տակ ակցում։ Զարա, խնդրում եմ անկեղծ, այ բաժանում ենք արդեն ու խնդրում եմ այդ մեկը, ումիցը։ Աշո ջան, բայց որ ճիշտն ասեմ, կարող է չղայրանաս։ Չէ, Զարա, խոստանում եմ, որ չեմ չղանալու։ Կարող է մի քիչ վրդով ես։ Ոչ, հետը վրդովն եմ։ Չես սրտնեղվել։ Զարա, ես ասում եմ, չէ, ես խնդրում եմ, մենակ ես ուզում եմ անկեղծորեն իրականությունն իմանամ, ոչ էլ խնդրում եմ ասա։ Դե լավ, Աշո ջան, քանի մենք բաժանվում ենք, դու պետք է ճիշտն իմանաս։ Բայց կարող չղայրան։ Զարա, ասում եմ, չէ, ես երդվում եմ, չէ։ Երեխեքի արև։ Երեխեքի արև, բացի այն մեկից։ Դե լավ, Աշո ջան, քանի մենք բաժանվում ենք, դու պետք է ճիշտն իմանաս։ Բայց կարող ա չղայնան։ Զարա, ես երդվեցի, չէ, բացի այն մեկից։ Աշո ջան, այդ մեկն ամենակ քո երեխեն։ Աշոտիկ! Ինչ է, պապ! Ուտեմ է չուտը, ուտ! Արի վերը պալիչ։ Լավել է, պապ, միկչ է խաղամ, էլի, պապ, միկչ է խաղամ, իշկր։ Արի ադիլ, արդուր, դուրրակ լակոտ, արդուր։ Միկչ է խաղամ կամ։ Աշոտ! Ինչ է, պապ! Այդո, արի ադիլ ճան ուշա։ Լավել է, պապ, միկչ է խաղամ կամ, պապ։ Համով բաներ կատունը, օրինակ, ովտոլմա, կանվետ, դո ինչ սահարում ար ասես կարիտով։ Պապ ջան, լավենի, մի կիչ, ես ամեն կիչ է խաղամ կամ։ Այդ արի վեր է ուշա։ Լավենի, պապ, մի կիչ է խաղամ, ես ամեն կիչ է խաղամ կամ, պապ։ Հետա կարստ է։ Ստրվի գլուխս պարածի է, արի վերը բարիքը, արի ձեզ ինչ եմ ամ, արջաշի կուտես, տիլիվիզր կնայես, հեկյատ կպատում, հենում է չին ունակ ոսկե ձգնիք, ուր ունոգ ունումացով էր եմ, արի վերը բարիքը պատում, ու թե մայ, նավել է պամ, միջ է խաղամել իշկը։ Բոլոր ընկերներ արդեն պարկել քնել են, ասիճան տես են Համլետիկը, Գարուշիկը, Ռուբիկը, Տիգրանիկը, Լիենը չկան դաժը պարկել արդեն։ Միկ չէ խաղան կամ, պապ։ Ոշո, բոլիկ, արի դու ասիճ Լավել եմ, պապ, մի քիչ է խաղան կամ, արյան, հեսակ կամ։ Պապա, պապ, հրանդ պապա։ Հրանդ պապա, թե չէ ուրիշ պապայլի ես, ասավալի։ Պապ, գամ վեր եմ։ Հավալի ջան, արի, այ ապրես, արի վերե, արի ազի ջան, արի։ Ավելի պապ, մի չէ խաղան է, մի չէ խաղան կամ, էլ մի քիչ, էլի պապ, մի չէ խաղան կամ, էլ աղպորպես պամ, պապայ արեմ կկամ, մի չէ խաղան կամ, էլի պապ, էլի Աշո ջան։ Ուրախությունով էլի, Գրիշ ջան։ Մերսի, Աշո ջան։ Բայց ո՞նց եղավ։ Աշո ջան, որ դու էլ մի քիչ խմեիր, փողերը հավաքիր, դու էլ հիմա հեռուստացույց կարդիր, բա։ Քիչ խմի, Աշո ջան, քիչ խմի։
Հերը դե գնա գործիդ կազը։ Հիա, արել աջան ես վիդյո ես արել։ Հա, Աշոտ ջան։ Ուրախությունով էլ։ Մերսի, մերսի, Աշոտ ջան։ Գրիշն ոնց արում է, որ արվում ես վիդյո։ Ոտ ալինու, որտև Աշոտ ջան ոչ խմում եմ, ոչ ծխում եմ քոնուման, հասկապես, փողերս կուտակում եմ և ահա վիդյո եմ արել։ Բա, Աշոտ ջան։ Ավես արել, ավես ջան, ավես։ Գրիշ, ոչ կխմես, ոչ կծխես, ախպեն։ Վիդյո արել։ Իսկոննը։ Աշոջան։ Ուրախություն ով լի գրիշյան։ Մերսի Աշոջան։ Ամպորձանքրի, խերով լի, խզմատով լի։ Մերսի ծավտան։ Ամրս գրիշյան, լավ լավտա, ծավտան։ Գրիշյան, հարս տամել է կեզ։ Դուր Աշոջան։ Լավ լավտո է առետավել։ Աշո։ Աղրիշը։ Ես հոննա։ Ես ոս։ Գրիշ։ Հա։ Են խմացը շշերը հազնեցի խանուտ։ Հա։ Առա։ Գրիշ, եմ վիդյոտ աշխատում, ա, գրիշ, ահա, ձեր ես ազում։ Իջան, իջան, ինձ դուզ գրիէ, ես հետանցն ամեր։ Չէ, բուժում ապետ, չէ, բուժում ապետ, չէ, բուժվել ապետ, բուժվել, դու լի չես խելոք ասետ։ Հայ խերով խելոք, չես խելոք, չէ, խելոք խելոք եմ բարին եմ արդ։ Չէ, չէ, ոխ կրնեսի մեջ։ Չէ, դու էլ պտի մանաս, պտի բուժվես, պտի խելոք անաս, դու պայլա խելոք չես։ Հելոք չես։ Հելոք չես։ Այն իր խելոք չես։ Չէ, դու խելոք չես։ Բայ։ Չէ, դու էլ պտի մանաս, բուժվես, նոր դուրս կգրեն կգնաս։ Ինչ թե ինչ չավ պակաս, հրան այն դես ինչ խելոք եմ։ Դու խելոք չես, դու չես խելոք ացեմ։ Ես։ Հա, ասեմ են չի։ Ասեմ են չի։ Ասեմ են չի։ Չածովի։ Ոտեմ դու կիտ ես կչպորով։ Ամեն ու խելոք մարդել կիտա կչպորով։ Նորման մարդիկ իրանց կիտ է կչպորով, ոչ թե ուրիշի։ Քիշա։ Պարիդիր։ Ոչ, չէ։ Բարեցես։ Բարեցես։ Բիժան, ուրեմն ամուսնուս մոտ վերջին ստարօրինակություններ եմ նկատում։ Ինչու։ Ասեմ, ուրեմն, նայեք, այսպես սուրճը խմում է։ Այո։ Նա բանը ստացենք, սուրճը խմում է ամեն ինչ նորմալ, վերջում։ Բաժակը ուտում է, բացի ես կոթից, պատկերացրու եք բժիշկ այնքան անհանգիստ եմ այդ կոթի համար։ Հետ ձյուրամոսին անորմալ է։ Ինչու ուժիր։ Որովհետև ամեն համով այս կոթը։ Այս ինչ վասորի ես, էլի խմած ես այդ տղա։ Վայ մամա ճան։
Վայ մամա ջան, դու իմ կյանքը սկերար։ Էն գյոզալական քաղկից քաշիր բերեցիր, սկսեցի Երևանի չորերը։ Ինչեր խոստացար, վրես իդարա չկա, վրես բռնել ուտեղ չի մնացել։ Լուսո, ինչ լուսո, ոչ մի լուսո, դու չէիր օրինձի խոստացար, սիրմի ադամ տղա բեր բրլյանտից մատնի կառնի, իրեք ա տղա բերի մեղածս հորս տնից բերածնել ծախեցի, ես քարս դուք նարար, վերջա չի է, վերջա չի է, վերասիա չի է, չնեմ ինչ է։ Բայց վերջ, սորից հետո էլ վերջ, հասկացա՞ր։ Եթե մյուս անգամ ես քեզ վիճակին տեսնի, իմ ոդս այլևս ես տունը չի մտնի։ Չի լուստո։ Եթե ես քեզ կգրեմ մյուս անգամ այդ վիճակին տեսնի, քու ոտը վեր չի մնա։ Հասկացա՞ր։ Հիմա իմացի, թե քու դեմը ով է կայրած։ Հասկացա։ Չհասկացան, հասկացնենք։ Լուտ։ Ես ծխում եմ, ասա։ Չհասկացա։ Ծխելը չէ, ես քեզ կսեմ հիմա։ Ես օրվանից։ Լավ իմացի։ Ես տան շեֆը, ես տան շեֆը, ես եմ։ Չհասկացանք։ Չհասկացար, չհասկացար, կհասկացնենք։ Որիշ։ Սորից հետո, ես տան շեֆը, ես եմ։ Ես տանը քեզ շեֆ ասողի։ Աշո, չա։ Ես լուսուն ընչի է գետ դիմպրվել։ Հարու ջան, տան շեֆը նա, որդ է ուզումա պրվումա։ Ասիր կուտիր։ Կուջա։ Մի բան արձնեմ էլի ծավատը։ Ասա։ Ոչ ես նեղանը։ Չէ։ Չեր որ չես նեղանը։ Դե ասիցի չէ։ Ասիցի չէ։ Կու արսանիքին էլ է երկել պարտեզում վարդ է բացվել։ Հետոն էր երկիչը։ Բլե։ Ույշ, ուջան մեր բան ասեմ, մեն լիկուրը։ Մոյ դե ասեք էլի։ Ուջան ուզվեմ ասեմ չի ստացում։ Մոյ դե ասեք ույ։ Ակ ույ ասեք ույ։ Մոյ դե ասեք ույ։ Ակա չեմ կարը ասեցը։ Գնա ասում եմ, առավ ես կուրջատ կները զելի, ուղակի, որը մեծ ինչ գեշն ես ծանը տան է։ Հա ես գեշը, բայ դուք էլ հարպած եք, չէ։ Ամսիր չէ, հո, ես իպանը կնեմ վեկանը, կոյաղանը, ծվեմի գալովի, առավ դու որ սաղ կյանքը տեր կնես, հելիս ես գեշը կեմ Ես բասը հետ ուտարը։ Հես է տես դիլխոր։ Բայի ճան է Մստո ճան։ Ինչ աղեղո։ Բայ Մստո ճան, դի գնոցի լի կաղամ, չէ։ Սինո մինտի գրոցը բորաշուտների մրցույթ։ Բայ մորդուս դետամ ես է պիցվի միշ կլի որ, որկի միլով դուրա բացվում, Հելա կծվի ամեն առաջինն էլ եսի չակետին, ռեկորդը չաշվիտ։ Միչի։ Այս մա առանց պարաշուտ ես տրե դրամը։ Իմ ես տոջը լավ չէ, ապե չէ, լավ չէ, որողջություն եսի լավ չէ։ Միչ աղեն։ Մանա ծովը տանեմ, իսինց սող ճանուս կորագոն։ Բժիսկի գնացել ես։ Բո գնացել եմ, ոչ եմ գնացել։ Ինչ են ասում։ Ասմա գետոսնոտ լով կլողանաս կանցնի։ Այ աղպերս, դետում լողանում եմ, վիցամիս է դու իրի կորագալիս։ Բարև տղի ջան,
Բարի ձեզ։ Բարի աջողում։ Հազար բարի։ Մստոջյան, ո՞նց եք։ Հազար բարի։ Լավ եք։ Լավ եք, մերսի փլովնի, սաֆիկի։ Հիմա դուք էս ոչխարներից հասկանում եք, էլի ոչխարը գիտեք։ Իդի մեր գործը, նա մեր ինքը։ Դե ուրեմն կարաս ասես, որ քանի տարեկան ոչխարներ են։ Ինչո՞։ Ոչխարը, հա։ Ինտոս երկու հատ տենում ես։ Հա։ Ինչ զորակոչի բանակ եմ տանում։ Հա, որտե՞ս դա հասկանում ես, չէ՞։ Քանի հատ ոչխար կաստ է։ Իստի։ Հա։ Ինտոս։ Իր կորտոս չորս։ Այդ ոնց մի անգամ է դիմացար։ Ոնց է ոնց դիմացար։ Ոտերը աշվեցի, բաժանեցի չորսի։ Այսինքն չենք դուք չխարտանք։ Ուր աստեղ ոչխար։ Այս ոչխար չի։ Կորուղա կրոկոդիլա։ Ախմախ ոչխարա։ Դո վրեսկի բուրդել չկա։ Քո գլխին էլ մոշկա, ուրեմն մի ախմախ էլ դու ես, հա։ Բայց չամպոնը տվեք, էլի։ Խնդրեմ։ Էսան չի է։ Ձեզի։ Ամբողջ մարմնի չունի։ Աշոտ Ղազարյանը կա Գիրկորով նվա։ Բարևձեզ, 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 չած բասողն ես։ 3 հոգի։ 3 հոգի, դա ժամուկ ես, հա։ Դամ 40 եք արած։ Ես քո ցավը տամ։ Ճուշանաս բայց։ Ես մաս չկա գլխի, գիտես դու խելոք մարդ ես։ Ես վերջը ինչ արնելու կապ ջեմա ջուրի դու։ Վերջը մեր ինչ արնելու։ Բարևձեզ, բարևձեզ, բարևձեզ։ Բարև Ղազարյան, այսօր կանի հոգի ունես։ 5 հոգի, 5 հոգի։ Դա 2 ժամ, 2 ժամուկ ես, հա։ Հա։ Ես քո ցավը տամ։ Ճուշանաս, ճուշան։ Հա։ Այս Էլի կոտա դեն չէ։ Հա։ Էլի քիչ եկավ։ Դավ ջան, մի հատ փրփուրը դուր։ Տրաշես։ Հա։ Բարի ջան։ Հա, բարի ջան։ Այսօր քանի օք ունես։ Այսօր տղեկ հնստած են մի 8-9 օքի կա։ Այ բարի ջան, ես քո կյանքին մեռնեմ, թող մի սпасողները չատ են։ Բարի, այնքան սпасող ունենաս, որ ես քո ցավը տան, ավելի շփոթ, հա։ Դավ ջան, մի հատ փրփուրը գնա տես։ Ովա, ուղա գնում։ Ոստե հանկարծ եմ աչքում։ Հա, բարդ գնաց ձերտը։ Բժիշկ ջան, հիվանդ է, լավ չեմ զգում ինձ։ Ինչ հեղել, որ հայրիկ ջան։ Ամիսու կեսը չեմ միզում։ Յահա։ Քանի տարեկան ես որ։ 98։ Թե ասա պարծելա էլի քոտուն է շիմի։ Երկու կարոլի վավելի։ Հիսունազար։ Հուստաս։ Բլայնդ է ես։ Բլայնդ է ես։ Բլայնդ։
Ովեր, ձեզ հետ միասին ախպերներ ջան։ Այսօր ինչ օր են կաֆե։ Բլենդ։ Բլենդ։ Ովեր բլենդ։ Սուպեր բլենդ։ Ահա։ Լավ, ես մտածել եմ, միաձեմ եք սխալ։ Այո։ Պլյուս 20, պլյուս 25 է։ Ասել եմ իշտը ձրեք իրա։ Ես ես եմ ուղարկեմ։ Ահա։ Ոչեմ։ Ահա։ Աշուտ։ Երկու հատ ինձ տուր։ Երկու հատ։ Հաջողություն ձեզ։ Չի։ Ծամբար։ Բացածել է այս դրա։ Ահա, սոլդա։ Վայ, վայ, ես ինչ եք անում, այ Աշոտ ջան, ես ինչ եք անում։ Վայ, դե զզվացրեցիք էլի Աշոտ, ես մեջ տուններ դարձրել եք կազինում։ Է, Մարկո ջան։ Էլ մեջ տունը չի։ Գերիկ ջան, առագիլն է բերել։ Մամային։ Մամայինը գետն է բերել, գետը։ Իսկ աղբորս։ Աղբորը դեն Գերիկ ջան առուն է բերել։ Իսկ ինձ։ Քեզ։ Քոնե ոնց էր սպասի հիշում էի։ Հա, քեզ էլ կաղամբի մեջից ենք անել, Գերիկ ջան։ Ինչ, չհասկացանք, ես տանը մեկը նորմալ չի ծնվել։ Ավտոբուսը երբ ես արժվում։ 10 րոպե։ Տարավ է, չէ։ Արունակ բանա, դարը ոնց փոխվես, տղամարդիկ ունիս, նստած են, այսպես կանայն կարող են կան, ունիս հղի կնոջը տեղ չեն տալիս, որ նստիս, սարում ենք։ Այդ Քուրիկ ջան, ոնց որ հետ կան էլ չէր է, որ հղի ես։ Չի ասկացա, կեն ժանվամի ճիշ պտի երևար։ Ես անգամ եկ չենք համի կաղցր ճան։ Հա, համի, համի։ Ինտանը մի մետա, ծիլի լավ դա։
Եա։ Չես կա ծախբերի չի՞ ես անում։ Պոմ։ Իմ գործ թողել եմ, իրա գործ տանում եմ, մի բան էլ մուննան թագարիս դրա։ Ես ինչ միսը, ես մասը շան համա գալիս, են շարիք ինք հծես չի ուտի։ Ես շարիք նուրա։ Ազիս ջան, Ազիս ջան, մի հատ նա տվեք, հա? Որը, սա? Չէ, չէ, ես կողքինը։ Սա։ Այ էլ։ Խնդրեմ։ Սրա միացի չունես։ Ունենք հայրի ջան։ Սրա մեծը չունես։ Այ էլ։ Ես ո՞ւմ են ամեծը։ Հա, հայրիկ ջան, դրանից մեծը չի լինում, ավելի մեծի համար պատվիրում է։ Կարող է չափսնեք մոռացել։ Չէ, հարցիկ ջան, մածուկ կանելու համար է։ Ես շատ տարօրինակ բաներ եմ կատարումից։ Ասեք, մի ուզվի։ Առավոտյան արթնան ունեմ, ամեն օր։ Շամը 5-5 անցկեսի կողմը։ Սափրվում եմ, լվացվում եմ, թեյ եմ խմում։ Կրնեմ շուկա, կրյայինս համար կաղամբ եմ առում։ Դուք չեք կարող պատկերացնել, թե դուք ինչ լավ բարի անձնավորություն եք, որովհետև վատ մարդը ուղղակի հնարավոր չի տանը կենթանի պահի։ Ուրեմն դուք լավ բարի կամեցող մարդ եք, հասկանում եք։ Ոնց կարող է վատ մարդ պատկերացնել վատ մարդ շուն կամ քրա։ Բայց դուք իրոք լավն եք, հասկացեք, լավ բարի մարդ եք, որ դուք առավոտ ամեն օր առնում եք ձեր գրայի համար ուտելիք, եւ դրա մեջ ոչ մի վատ բան չկա, հասկանում եք։ Հասկանում եմ, բժիշկ ջան։ Բայց ախոր ես կրիա չունեմ, ցավ եմ տան։
Կյանք! Ջան! Եկար! Եկար, ես կեզ! Չեմ կեզ նմանոշ! Ես ինդ շակ անում? Հա, չմսի, աշտյան! Հա, Ջան! Ոշ! Աշ, դանակները կսրես! Ինչ դանակ? Դանակները. Ալա, ի՞նչ դանակ։ Ալա, ժամանակ։ Աշ, կսրենք ենք։ Ալա ջան, ես քո խաթ։ Խնդրում։ Մի րոպե, ալա ջան, ես քո խաթը ամեն ինչ կսրեմ, բայց հետո էլի։ Դեռ ժամանակ դա ալա։ Ես քո մոտ կամ քիչ չեմ խնայի, բայց գնանք սրենք, ալա։ Ուրա, բե։ Հիսա։ Ուրա։ Այս։ Էսա։ Ես մեր տանը կյանքում տանակ չեմ սրել, բայց մեր տան տանակները չեն միշտ էց լավ սրած։ Հելա կաննի։ Ալա ճան, ես գնացի։ Ա, ուր։ Հետո կասրել։ Արշո։ Ալա ճան, հետո կասրել։ Արշո, սպասի, ուշա գալա։ Գնացի, գնացի։ Սուզի, ասա թե չես, որ ես եմ բրվել իրան, տեր նու տեղ ենց իրա սրանց տանակներով կմ հողեմ։ Սուզի, կանեմ, ով ասրել ես տանակներով ու հիմա ուրան։ Ել էլ մարդ է։ Հա, որտ է բա։ Ասա։ Բալկոնում։ Չգիտես, որ մենք բարկոնի դուր ունենք, բայց բարկոն չունենք։
Զարը ջան։ Զարը ես ինչ արել։ Մաման ամերը։ Մաման ամերը։ Հորա այսօր ես ինչ կմենա կպտում։ Զարը ջան։ Ուրեմն Օսմեաս Ֆրանսոն տեսար էլի։ Փարիզը ո՞նց էր։ Տեսա, տեսա Արմեն ջան, Ֆրանսոն էլ տեսա, Փարիզն էլ տեսա, այդ պատմելու բան չի։ Այդ պետք է քո աչքերով տեսնես։ Այդ ինչ երկիր այդ ո՞նց է ստացվել։ Այդ մի հրաշ երկիր, ո՞վ է տոնեմ ցած։ Բայց ո՞նց այն բանն էլ կա։ Որ բան։ Եվոր Ֆելոյի աշտարակ էլի։ Արա Ֆելոյի աշտարակն էլ տեսա։ Ես դրան տեսնյացին էլ տեսա։ Օրմեն, դրանց կարնին տենաս։ Մի չէ տեսնված երկիրա։ Ճիշտ է։ Մեր ճիշտ, բայց քիչ-քիչ հասնում եմ ես։ Էդ օրն ամ է։ Բայ ես։ Ուրեմն Օրմեն ջան, ես հենց հետ ես հենց իր հերթին ես մի կոն։ Հա։ Ինձ մի հատ հյուրանոցում է տեղավորեմ։ Ես։ Հա։ Արի չնկարա թե իր ձևի հյուրանոց էր։ Իր ձևի։ Արմեն աննկարագրելի, դրանց լողանալու տեղը, դրանց ուտելու տեղը, սենյակի մեջ տան պարկելու տեղը։ Ասաց նույն ասաց բացում ես պահարանը, ատամի չվետ կարանձին, գոշիկի չվետ կարանձին, շորի չվետ կարանձին, մի աննկարագրելի բան։ Հա չատկվում ես ու չատկվում չէ։ Արտակար գոդորմյան ջան, մի աննկարագրելի բան է, էտ չարմարություն է, ասկի մի տեռանը տեսնում չուներ, ոնց որ ես ապրում է եթե։ Ու ես ուշ նկատեցի դու ինձ, այն որտեղ պարկում եմ քնում եմ, չէ՞։ Հա։ Այդտեղ այս կողքս։ Ուրեմն այդ կնոպկա է դրած կոճակ։ Կոճակը։ Այդտեղ այս հանգար սխում է, չէ՞։ Մի հատ աղջիկա գալիս Արմեն։ Մի հատ հուրի փելի, սիրում, բոյով։ Օպերան դեկորագրելու աղջիկ գալիս է։ Ֆրանսիան բոնբոն է խոսում, դու չես հասկանում, այդ կարևոր չի։ Հա։ Ապեր։ Ուզում ես փաչում ես։ Ուզում ես չես փաչում։ Ուզում ես սիրում ես, ուզում ես ի՞նչ ուզում ես անում ես այն մարդ։ Վերջում ինքը ծծ բոքը։ Հանես հայի նման հելում է թում։ Այդպես լավ կյանք ես արել, հա։ Հա Արմեն ջան։ Հետս էլ հա օրը դերել։ Աղջիկը հա։ Դա չէ կոնցաս քաշեի վիզոնեի, ասթե թոյ են դե թոյի, կա փոխցոսեի։ Կնոպ կենը բերե։ Ծախում ես։ Հա, բայց ի՞նչ եմ անում։ Ինչ շունա։ Ապե լավ շունա, ցավը տա, արտակարգ շունա։ Էփող, թափող, նեց։ Անես լված կանում, նեց հարթուկանում ուշկը դետա, իսկական տուն տանելու։ Է լավ է։ Տնական շունա։ Ինչ ես ասում, ապե։ Ինչ ասեմ, ցավը տա, քո համար $100 դու տար։ Յա։ Եկի շատ չի ապե։ Իրան չի շատ, արա։ Գիտես ինչ հավատարիմ շունա, ցավը տանում։ Ինչ եմ ասար, որ հավատարիմ։ Բայց հիմա ինչ իմ ասար, արա հիգական ծախել եմ, հետա եկել եմ այդ։ Եսի, նա դա ռեստորան եմ բացել, ասման է սաունայով, բանով,
Մատուցողներն է ձերով գալիս մատուցու գնում։ Ներեցեք, մի հատ այստեղ չեք ստորագրիմ։ Ստորագրեմ Մարգոտ ջան։ Ստոր։ Լավ, ես քեզ կզանգեմ, հա։ Մարգոտ ջան։ Ինչո՞ւ վախենք։ Որտե՞ս։ Ասում էիր քաղաքում չի։ Ես էլ այտենց գիտեի։ Պապ։ Ջանը։ Պապ, քեզ տակ կյանք կա։ Բողբող կյատը, բա որ չկա, բա ով է բողքը կարմիր ներկում։ Բարդը ճան բարդ։ Բարդ ձեզ։ Ազատ ես։ Ամի ձեզ։ Ես մեմ ինչ։ Սմեմ ձեզ։ Մաց ես կնդի բարդ ճան։ Հականչով կանդիրով։ Հա։ Չես անը։ Չէ, չէ, այդ ընձ, որ հանեմ կմերնում։ Հականչականեր ես ոչ եմ ման սարկելու։ Մի ձերի սարկելի, ծավտան։ Հականչականեր ման չեմ սարկի ես ոչ մանկամ։ Կո արև կմերն, ուզում ես մերնեմ, մի ձերի սարկելի։ Սարկի։ Արտաշնչի, Վալոդ, չմոռանաս, շնչի, արտաշնչի, շնչի, արտաշնչի, Վալոդ մտքով չընկնես, շնչի, հիմա արտաշնչի, շնչի, արտաշնչի, Արա Թուրքերի Թուրքիա, Թուրքիան քանի հատալում այդ ծավը տան, չի Թուրքիա։ Արա ես այդ ազգին չեմ սիրել, բայց հիմա տանել չեմ կարում արա այդ Թուրքերին արա։ Բայց ախպեր ջան, ոչ չեմ Թուրքիա, դա սահմանապահներ կա, բան կա 4 երեխա ունեմ, գնդակահարել եմ, չես ասում։ Այո, կտերեմ, ինչ որ հաշիվը տա, տեսեմ քշի Թուրքիա էլի։ Բայց ինչի՞։ Կոնստանտին, արա գիտես 15 տվին քանի միլիոն հայ են կոտոր է։ Ա, չես բան 15 տվին կոտոր են, հիմա դու նոր ես գնում։ Դեռ երեք եմ իմացել այն միտինգի ժամանակ։ Արդ ես։ Բարև ախպեր ջան։ Այն երեխու շորն ինչ արձին։ Որը։ Այդ կանաչը։ Կանաչը։ Հա։ 2500 դրամ։ 2500-ը։ 200 չիննի։ Չէ, ցավը տան, 200-ով ես եմ առել, 200-ով ուստա։ Բարև Աշոտ։ Բարև Զավեն ջան։ Մերավ արև տուր Աշոտ։ Սավեն ջան, ժորդի ձերը փող չկա, փող։ Այդ է պատճառը։ Աշոտ,
Այս ծաղցերս քորա գալի, ինչի՞ս կնի։ Ծաղցերը։ Հա, այս ծաղցերս։ Փող է ստանալու, փող է գալու դրսից։ Հա։ Լսի, աչսել ա քոր գալի, ինչի՞ս կնի։ Աչնել Զավիկ ջան, ասում եմ, որ իբր աչը քորա գալիս։ Դու ես փող ծաղցելու, դուրս ես տալու։ Աշ, ես ծաղվոտցել ա քոր գալի, լսի, ինչի՞ս կնի։ Ծաղվոտներ Զավիկ ջան, ասում են, իբր հյուր ես ունենալու, հյուր տի գա, հեռու ճանապարհից մարդ ա գալու տունը։ Աշ, ես աչսել ա քոր գալի, գիտես, այս աչս։ Աչ ոտը որ քոր ա գալի, Զավեն ջան, ասում են… Հա։ Լսի։ Ինչ են ասում։ Դու ես ճամփա գնալու, հեռու ճամփա։ Ես։ Հա։ Աշոտ, մի բան հարցեմ, ասես մեջքս ընեցալ քո կողքի չեմ նպոպի, գիտես, այս մեջքը ինչի՞ս գնում ես այդտեղ, այս նայնա։ Բարատես, զսվացիր, թե գնա լողացի, այ քո տունը շինվի, ծախսա քո գալ, ածա։ Մեզ էլ շատ բան քո գալ։ Կարի ջան։ Բախո։ Ես որ կոշիկն ա։ Բատերը ինչ կլի։ Վալոդ ծավերվի։ Ջան։ Բարև։ Խելալի։ Խելա, խելա։ Յա։ Ապեր։ Էդի չաշի վա։ Մարտը տունը չի։ Գործուղում ա գնացը։ Եկել ենք կնգա այդ կոֆեա բանա խմում ենք։ Մարտ էս էլի։ Մարտ էս։ Անգարծ ասենք մարտը գա։ Ի՞նչ կանես։ Ոտը տեղից կպոկեմ։ Հերդել անիցը չի գա։ Մեկը Ալոնա ջան գայսավ շուկայց խաշ առնելու։ Ուսում ամեզ լավ լղտիկ ոտկերը խաշի։ Ասպես խաշը ինչ արժի։ Ասում եմ 60 դոլար։ Ասում եմ քո տունը շիմի այդ խաշը Մարադոնայի ոտներից ա, ի՞նչ ա։ Յարո ջան, ո՞ր հաշը չաուցի։ Ահա ջան, բայց քեզ ինչ կար տերվեմ են Գագոյին եմ հիշում, գիտես։ Գագո, Գագո, ինչ է կնմանենք իրար։ Չէ, ուղղակի Գագոն էլ ա ինձ 500 դոլար պարտել։ Բարև ախպեր ջան, կարող անգլական կողպեք ունենես։ Են ֆինական էլ կա է, հուպես տալի մի անգամից բացումը։ Ֆրանսիական ալնում, սենց ուրուցիկ մի փոքր կողքից ա բացում բալանիքը։ Են քարտային լում ա, սենց հուպես տալ երկյանից փագում ա, դրանց ձե չունես։ Արդ, իսկ են, որ բալանիքը հելը չմծրած բաց ա անել, դրանց էլ չկա։ Են հասարակ կախովի կողպեքներից չունես։
որ չունես, ինչ ես նստել, փակի գնա։ Եվ որ կողմ եք լինք, փակեմ կետամ, էլի։ Բրիկ ջան, միան ջերմուկ բիրես միրրիմ քեզի։ Ոյ օբրես, շոտ օբրես։ Կներեք, ջերմուկ չկա, բժնի է։ Բայց ես բժնին էլ վատ ջերմուկ չէ, գիտես։ Ընկեր ջան։ Ոյ ջան։ Կողքինդ կինը սա։ Ի՞նչ լավն է։ Հա։ Լսիր։ Հա։ Լավ կլի դու նստես այնտեղ, կինը նստի կողքս, խոսելու բան ունենք իրար հետ։ Չի, չի ծովը տոնի։ Ամեն մարդ պիտի իր անձնական օգտագործման տիրն ունենա։ Ֆուսյո։ Չեմ հասկանում, ի՞նչ տարբերություն կես ասա։ Լավ դու նստես այդտեղ, ես նստեմ կնգաս կողքը, տես ինչ տես արժան վայրերա, վերևից կնայես։ Չի, չի, չի ծովը տոնի։ Մեր պետությունը դիտքոն հիմար չի։ Այստեղը որ ինձ տվել է, օրը միտի մի բոկո։ Լավ, ֆուսյո։ Ինչի՞ չէ, լավ, որտեղ ուզում ես նստի, ես նստեմ կնգաս կողքը, երկար ճանապարհ ենք գնում, ախը գձանձրանանք։ Ոչ, ոչ, ծովը տանեմ, ամեն մարդ ու իրավ, ես ոչ մի տեղի չեմ նստի։ Ես ես լավ, ես ես խոսացի։ Այ, ես բան չեմ լսում։ Շարկատակ, օյ։ Ես դու նստի, ինձ նստի։ Իսկ մարդնի Իմ ողջարները սրանից հասկացող են։ Իրեք ժամը ասում եմ, ոյ մարդ ի՞նչ տարբերից ունաս, մա չի։ Պատրաստ։ Տիա, հա։ Տիա։ Որի ասի ջան, որի, որի գնա կոնտիգենտ նստի են։ Okay. Շնորհակալություն, բայց դուք ինչ ասացիք, որ այսպես ապալտապալ տեղից վեր թռա։ Ես ուղղակի ասացի, որ այդ աթոռը Մոսկվա չի թռչում։ Ի՞նչ։ Ինչ տես նայեմ, ցավը տամ, հերիքա այդ կինոները նայես, այդ կինոները լավ բան չեն սորացնում, ցավը տամ։ Այդ կինո չի սերիալը։ Այդ սերիալը լի, մարդկանց ճաշակը փչացնում, մարդկանց փողակը լավ բան սորացնում, սիրուն բան սորացնում, ինչ կինո, նայ, մարդը կնգանա դավաճանում, կնիկը մարդուն է դավաճանում, մարդը լույսի մարդուն է դավաճանում, լույսի մարդը տղուն է դավաճանում, քրոջի քրախը քերի նորկուին մորկուրը տատին երեխան մանկապարտեզի վարիչի վարիչի արա դիշ մակարդակ ախր ցավը տամ դիշ նայրու բանա արջան ցավը տանի բայց այս ամեն ինչը ինչ որ բանի խաթերա չի արվում ինչի խաթեր ուզում արվի ցավ սիրո խաթերա չի արվում մարշոտ ջան օրինակ այդ դավաճանությունը սիրո խաթերա չի արվում ես քեզ 3 անգամ չդավաճանի չհասկացան Չհասկացա։ Աշոտ ջան, ես էլ մարդը չեմ, Աշոտ ջան, այդ ամեն ինչը քո խաթերը արվել, Աշոտ ջան։ Ո՞վ էր Մարգո։ Աշոտ ջան, առաջին անգամ հիշում ես գործարանի տնօրենը, որ հեռացնում էր քեզ աշխատանքից։ Ինձ։ Հիշում ես։ Հա։ Ո՞վ խաթեր։ Դու ես հա Մարգո։ Այնա ես էլ ասում։ Բա այդ որ վարչության պետ դարձար։ Հա։ Այնն է նախարարին հիշում ես Սիմոնյանին։ Իմ Պիձե Մարգո։
Բայց ինչ ասեմ, Աշոտ ջան։ Վայուրը սերվի։ Աշոտ ջան, բայց այս տարվա ընտրությունները ձեր այդ ասոցիացիայի նախագահի ընտրությունները, դե իրենք։ Էտո վեր։ Մարգո, էտո վեր, Մարգո։ Աշոտ ջան, 150 ձայն պակասում ես, չէ՞։ Մի ռոպե կարդաց ես։ Լսում եմ։ Ինչ ունեք ուտելու։ Ուտելու սատան հավաճեր ունեք, լավ խոսի խորված ունեք, լավ հարի խորված ունեք, լավ Եկի բիր ունենք, լավ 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 լանգետ ունենք, եսկի կատլետ կամ, ավե չէ կա, ծատա, եկի բիր, ուրիշ, միատր, ովի, ովի, որից, հրիստար, հրիստար, Ուրիշ յուր մուր էղա։ Եղա։ Միոտը կարդը։ Լասում եմ տղեք չակ։ Ինչ ունեք ուտելու։ Ուտելու ծաղը տնեմ, ամեն ինչ կա։ Լավ խորոված ունենք, ատիր խորոված ունենք, խոզի, լավ կարի խորոված ունենք, իքի բիրկա շատ լավ, լանգետ ունենք, լավ, արտակարգ Կիևսկի կատլետ ունենք, ամեն ինչ կա։ Իսկ Կիևսկի երևի։ Կիևսկի։ Քեզ ավեր։ Նույնը, երկուատ Կիևսկի։ Ինչ է կամ ուտուեք ջան։ Մի շիշ կրիստալ եկա։ Կրիստալ, աչքիս վրա։ Ջուր, բան։ Ահա, սովորական նորմալ։ Եղա, արա, մին հիլոպե։ Լսում եմ։ Չհասկացա։ Ինձ է ձեր արնու։ Է, ապե ջան։ Ընդհակ առակը։ Իյով է իմ։ Ձեր արդու։